բոլոր հարթակներում, բոլոր մակարդակներում, որ Ադրբեջանը շուրջ 120,000 մարդու շրջափակել եւ սովի է մատնում 21-րդ դարում։ Նմանատիպ դեպքեր եղել են, եւ չեմ ուզում այլ համեմատություններ անել, բայց սա միջազգային մարդասիրական իրավունքի ոտնահարում է, մարդու իրավունքների զանգվածային ոտնահարում է, այսինքն այս իմաստով մենք որևէ քայլ չկա, որ ասեմ, որ չենք արել, որ չապացուցենք, եւ այս ամեն ինչը շատ ակնհայտ է։ Դուք երեք տեսակ նաեւ արտաքին գործերի նախարարությունում Հայաստանում հավատարմագրված բոլոր դեսպանները, դիվանագետները, միջազգային կառույցների ներկայացիները հավատարմագրված, բոլորը այնտեղ էին, բոլորը ուսումնասիրել են, բեռները տեսել են, բոլորը իրազեկված են, իրենք իրենց մայրաքաղաքներ են ներկայացրել այս ամենը, այսինքն դիվանագիտական մակարդակում ամբողջական աշխատանք տարվում է, նաեւ հումանիտար մակարդակում նույնն է։ Եվ մենք այս իմաստով մեր քայլերը շատ կանխատեսելի են եւ համաունչ են մեր տանձնած պարտավորություններին։ Նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը, ըստ որի Լաչինի միջանցքը պետք է գործի եւ դա միակ կապն է Հայաստանի Հանրապետության հետ եւ այն ոչ միայն սնունդը ապահովելու, առաջնային ապրանքներ տեղացնելու կապն է, այլ Հայաստանի Հանրապետության հետ հատուկ կապի իմաստով այն նաև արձանագրված, որի տակ ստորագրել է Ադրբեջանի նախագահը, որի տակ ստորագրել է Ռուսաստանի Դաշնության նախագահը եւ Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Այսինքն այս իմաստով ես ուզում եմ ուղղակի ասել, որ բոլոր քայլերն արվում են, սակայն հումանիտար ճգնաժամը օր-օրի ավելի է խորանում։ Պետք է շարունակենք մեր գործողությունները։ Եվ ես հույս ունեմ, բնականաբար հույս ունեմ, որ մեզ կհաջողվի այս բեռները փոխանցել Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբին։ Պարոն Մարուկյան, Արարատ Միրզոյանը մոսկովյան հանդիպման ժամանակ Լավրովին եւ Բայրամովին այս նախաձեռնության մասին հայտնել է։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը հանդիպման ժամանակ բարձրացրել է Լաչինի միջանցքի վերաբացման շրջափակումը վերացնելու հարցը նոյեմբերի 9-ի պարտավորության ներքո, ինչպես նաև ՄԱԿ-ի միջազգային դատարանի երկու որոշումների իրավաբանական ուժով, այսինքն ոչ թե կոնկրետ 360-400 տոննա բերրի հարց պետք է բարձրացնի մեր նախարարը, այլ պետք է հարցը բարձրացնի ընդհանրապես միջանցքը բացելու, որը բնականաբար բարձրացվել է եւ այդ հարցը քննարկվել է հանդիպման ժամանակ։ ՄԱԿ-ի այս նախաձեռնությունը ոնց որ հաջորդեց այդ հանդիպմանը եւ ենթադրվում էր, որ կարծես թե այնտեղ պայմանավորվածություն կա, որ բացի եւ անց Լաչինի միջանցքի վերաբացման շրջափակումը վերացնելու պահանջը ավելի մեծ գործընթաց, process եւ պահանջ է, քան ուղակի շուրջ 400 տոննա հումանիտար բեռ անցկացնելու հարցը, դրա համար պետք չի մասնավորեցնել, հա, այսինքն մեր մոտեցումը, մեր բարձրացած հարցը ընդհանուր բնույթի է։ Պարոն Մարուկյան, այդ դեպքում եթե ռուս խաղաղապահներից ի սկզբանե չի եղել որևէ երաշխավորություն, որ իրենք ուղեկցելու են, տեղափոխելու են այս բեռները, որն է նպատակը Երևանից 19 բեռնատարները հասցնել այստեղ։ Գիտեք, այսինքն 7 ամսվա ընթացքում եղել է շրջափակումը, որից հունիսի 15-ից սկսած ամբողջական շրջափակում է, այսինքն այդ ամբողջ ընթացքում Հայաստանը փորձել է Լեռնային Ղարաբաղի բեռները փորձել արվել տանել, հա, այդ ամբողջ ընթացքում աշխատանք է իրականացվել, դա ուղղակի դուք մասնավորեցնում եք այս դեպքի վրա, այդ անդադ դա եղել է, ուղղակի այս առիթով, չէ, ուղղակի այս առիթով նաև միջազգային լուսաբանում նա միգուցե ավելի շատ, որովհետև հումանիտար ճգնաժամն է ավելի շատ սրվել, քան նախկինում կար, այսինքն սրանք հանգամանքներ են, որ մենք պետք է հաշվի առնենք, որովհետև վիճակը գնալով սրվում է։ Պարոն Մարուկյան, իրեք Հիքմետ Հաջիևը հայտարարեց, որ խաղն այլևս ավարտված է, ձեզ մնում է միայն ինտեգրվել, արդյոք դա նշանակում է, որ Ադրբեջանը այլևս որևէ տեսակի կոնտակտների, բանակցությունների չի գնալու հայկական կողմի հետ, նույնիսկ Ստեփանակերտի հետ։ Հիքմետ Հաջիևի այդ հայտարարությունը, գիտեք, դա դիվանագետի հայտարարություն չէ, որ խոսքը գնում է էթնիկ զտման, ցեղասպանության վտանգի, սովամահության առաջ կանգնած 100,000-ից ավել մարդկանց մասին, ուղղակի խոսել խաղի մասին։ Եթե 100,000-ավոր մարդու կյանքը խաղի հարց է Ադրբեջանի համար, դա ես թողնում եմ միջազգային հանրության խղճին, թող նրանք դիտարկեն։ Ինչ վերաբերում է Հիքմետ Հաջիևի բարձրացած հարցին ինտեգրման, ապա Ադրբեջանը ունի հնարավորություն Լեռնային Ղարաբաղի հետ բանակցություններ սկսել եւ բանակցել դրա շուրջ, այդ ինչ որ իրենք ասում են, եւ թող բանակցեն, Լեռնային Ղարաբաղը կորոշի, Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները կորոշեն
իրենք ինչ են ուզում, ինչ իրավունքներ են ներկայացնում։ Վերջին հաշվով իրավունքների եւ անվտանգության բանակցությունները, իրավունքների եւ անվտանգության միջազգային մեխանիզմի ներքո երաշխիքների հարցը պետք է Լեռնային Ղարաբաղ Ադրբեջան բանակցությունի շրջանակներում հասցեագրվի։ Հիմա Հիքմետ Հաջերն ասում է, խաղը ձեր ավարտված է, դուք պետք է ինտեգրվեք, դե գնացեք բանակցեք եւ ասեք մարդկանց։ Դա Twitter-ում չեն բանակցում, էլի ուղղակի։ Ուղղակի տեղեկություններ են տարածվել ինտերնետ համույթում, որ ինտերնետ տարածքում, որ Ադրբեջանը առաջարկել է Լեռնային Ղարաբաղի իշխանություններին երրորդ երկրում հանդիպում անցկացնել եւ Լեռնային Ղարաբաղից Լեռնային Ղարաբաղի իշխանություններից, Արցախի իշխանություններից որևէ տեսակի արձագանք չի եղել։ Ես չեմ կարող դա մեկնաբանել, ես շարունակում եմ պնդել եւ հույս հայտնել, որ Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի ներկայացնելու միջև տեղի ունենան այդ քննարկումները։ Եվ ես մեկ հարց, պարոն Մարուկյան, երեք չէ առաջ օրը նախքան հումանիտար բեռի, նախքան նույնիսկ հանձնաժողովինիստը ադրբեջանական սահմանապահ զորքերը հայտարարություն տարածեցին, որ պատրաստվում է սադրանք հայկական կողմից, այսինքն նույնիսկ տեղեկություն չկար, նույնիսկ դիստը չէր կայացել, իսկ նրանք արդեն տեղյակ էին այդ սադրանքի մասին։ Ուրեմն դա սադրանք չէ, դա սովամահությունից մարդկանց փրկելու փորձ է։ Այսինքն մարդկանց շրջափակման մեջ պահելը սադրանք չի ըստ իրենց, մարդկանց գազը, էլեկտրաէներգիան անջատելը, կապը արտաքին աշխարհի հետ կտրելը սադրանք չէ, բայց նրանց ձեթ, ալյուր, առաջնային դեղորայք, երեխայի կեր հասցնելը սադրանք է։ Իսկ թե ինչու են շուտ արձագանքել, ես ձեզ ասեմ, որովհետև նախաձեռնությունը, երբ որ պետքա դուրս գար Երևանից, բնականաբար մենք դիմել ենք համապատասխան մեր ունեցած ալիքներով Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբին։ Նրանք էլ բնականաբար իրազեկել են, որ նման հնարավորություն կա այդ բեռը փոխանցելու։ Իրենք էլ տեղեկացրել են եւ արագ արձագանքել, որ դա սադրանք է։ Եվ ավելին ձեզ ասեմ, քանի որ մենք ոչ մի տեղ չենք թողել, որ սա որակվի սադրանք, օրինակ եթե մենք փորձենք այս բեռները հասնեինք կամրջին, ասենք այս կամուրջով պետքա հիմա անցնենք մենք, կարող էին փորձել ձևակերպել, որ այդ դուք սադրում եք, զորքը կանգնած, հա դուք եկել եք, բայց տեսեք, ոչ մի հնարավորություն չկա սա սադրանք որակելու։ Միջազգային հանրության ներկայացնելը ստեղ են, խոսքը գնում է Եվրամիության դիտորդական առաքելության մասին, բոլոր դիվանագետները իրազեկված են, բոլոր մայրաքաղաքները տեղեկացված են, հետեւաբար սադրանքը, կրկնում եմ, ցեղասպանության վտանգի առաջ մարդկանց կանգնացնելն է, սադրանքը էթնիկ զտումն է, սադրանքը հազարավոր սովի մատնված մարդկանց ասել ձեր խաղը ավարտված է, դա է սադրանք։ Իդեպ հնարավոր է, որ արտասահմանցի դեսպաններին այստեղ էլ բերեք, պարոն Մարուկյան։ Երեք ամեն ինչ հնարավոր է, ես հույս ունեմ, որ մեզ կհաջողվի այս բեռները փոխանցել Ռուսաստանի Դաշնության խաղապաններին։ Եկեք չշտապենք, որևէ սցենար չի բացառվում, մենք անդադար կապի մեջ կլինենք, բնականաբար իրազեկում ենք ձեզ եւ որևէ բան չի լինի, որ մենք տեղեկանանք ձեզ չիրազեկենք։ Այսինքն իսկ զբանը նախատեսված է եղել, որ խաղապահ զորախումբ այս հումանիտար բեռը պետք է տանի, հա՞, ճիշտ ասում։ Այո, բայց հենց դա եմ ասում։ Իսկ զբանը մենք հայտարարենք, որ այս հումանիտար մարդասիրական այս բեռնատարերը չեն պատրաստվում գնալ հասնել եւ հակարի կամրջին մոտենալ, հա՞։ Այսինքն պատրաստվում են հասնել Հայաստանի պետական սահմանին մոտ տարածք, որտեղ որ մենք գտնվում ենք, եւ այստեղ փոխանցել Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբին, որ նրանք տանեն փոխանցեն։ Այսինքն մենք սադրանքի որևէ սադրանքի ձևակերպման, հա՞, ձևակերպման որևէ հիմք չենք տվել Ադրբեջան եւ նաեւ դա նրանց ներվային ասում, կարծում եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալություն։